Թուլտվեք արտայտեմ իմ հիացմունքս մեր 18-20 տարեկան տղաներով։ Իրոք հերոսների հերոս են։ Անհավասար պայքարի մեջ ենք։ Դաժան պատերազմ է։ Թուրքա ադրբիջանական ալիանսի դեմ գումարած ահաբեկիչներ, միջազգային ահաբեկիչներ։ Եվ ասեմ ձեզ, այո, մեր ճակատագիրն է վճարվում, օրհասական պահեր ենք ապրում։ Բայց 90-ական թվականներին, ապրիլյան պատերազմին ես ձեզ երբեք չեմ դիմել, այս խոսքով և այս կոչով։ Հիմա դիմում եմ, կարևորում եմ, որ պետք է դիմեմ ձեզ, իմ սիրելիներս։ Մետրեք առաջնագծում հակահարված կարողանում են տալ, բայց պիտի առաջ գնան, բայց առաջ գնալու համար իրաց թիկունքն է պետ պահել, որպեսզի թշնամին չգա չշրջապատի։ Դրա համար ես կոչ եմ անում ձեզ, իմ սիրելիներս, ով ի վիճակի է զենք վերցնել, վերցրեք և եկեք, երկրորդ երրորդ գիծը պահեք, որ տղեկի թիկունքը պահենք, որ իրենք հանգիստ հակահարված հետո գնան առաջ և ետ մղեն թշնամուն։ Իրանք չեն կարող առաջ գնալ և ետևը նայել տեսնել, թե ետևում ինչ է կատարում։ Սա իմ կոչն է ձեզ, սիրելիներս, այո, կանգնած ենք սարի պես, միջևերջ կանգնելու ենք։ Վստահ եմ, որ ինչպես Սարդարաբադում, այդպես էլ այսօր, որտեղ մեր ճակատագիրն է լուծվում, մեր համազգային ուժով, մասնակցությամբ մենք կլուծենք մեր հարցը։ Սպասում եմ ձեզ, Աստված բոլորի տորտնի, առողջ ողջ եղեք, եթե Աստված հաղթանակ և վերջնական խաղություն պարգևի մեր հայրենիքին և մեր ազգին։ Ամեն։